Սա Նահին կայարան թաղամասի ակումբում է տեղակայված համար 3108 ընտրատեղամասը։ Թաղամասն ունի 1115 ընտրող։ Ժամը 11:20-ի դրությամբ քվեարկությանը մասնակցել են 100 ընտրողներ։ Ոչ մի բան չի եղել, չէ, ամեն ինչ նորմալ է։ Վստահված անձինք կան։ Դիտորդներ չունենք առայժմ։ Այս պահի դրությամբ գրանցված չունենք, վստահված անձինք ունենք։ Ընտրատեղամասում ընտրությունն անցնում է հանգիստ, իսկ ընտրատեղամասից դուրս երկաթուղայինների պուրակում թեժ քննարկումներ են։ Օրվա գլխավոր թեման ընտրություններն են։ Ավագանին պետք է ժողովրդական ալի, սենց բանվորական ալի, որ ժողովրդի դրությունը մտնի, օգնի ամեն բանով, ինչ որ ձեռից է գալիս է։ Դե մի թեկնածուներ մեջ են, հենց երեկան չենք էլ ճանաչում։ Քանի թեկնածու են, դե 20 են, 21 են, որ մեկին ճանաչես։ Մեր որին ճանաչում ենք, ճանաչում ենք։ Նախկին ու ներկա երկաթուղայիններն ակնկալում են իրենց թաղամասի խնդիրները լուծված տեսնել։ Ասում են, ավագանին կարևոր դեր ունի քաղաքի կառավարման գործում եւ այդ գիտակցումով մասնակցել են ընտրությանը։ Շատ լավ ընթանում է, շատ լավ մարդիկ են, լավ էլ գործ կկատարեն մեր կայարանի հիմա։ Իմ թեկնածուն, որը ես ընտրել եմ, այդ կարծիքին եմ նրա նկատմամբ։ Սանային կայարանի այնքան գործեր կանելու, որ այդ գործերն հետևա անի, հազար մի գործ կա սանեն, որ մինն ասե, սաղ գործա, սաղ գործա որ անեն։ Ու հույս ունենք, որ կան, էլի կընդառաջի ամեն բանով կօգնի մեզ։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։